Մի քանի հազարի հասնող լուսանկարներ, հավանումներ, ոգևորություն ու դրական էմոցիաներ պարունակող կարծիքներ ու մեկնաբանություններ։ Վահե Աղամյանի լուսանկարներն արդեն 10 տարի զետեղվում են Լոռի իմ սեր իմ թախից Facebook-ի էջում։ Դրանցում Լոռուշը քեղ բնաշխարն է, պատմամշակութային հարուստ ժառանգությունը, ճարտարապետությունը, Լոռեցին իր կենցաղով ու առօրյայով։ Վահեն նաև մարզի, մասնավորապես Ալավերդու տարածաշրջանի կարևոր իրադարձություններն է վավերագրում ու հրապարակում, դրանք հասանելի դարձնելով բոլորին։ Հետադարձ հայաց գցելով տարիների ընթացքում արված իր աշխատանքին, կարծում է, որ ավելի շատ պիտի լուսանկարեր, որովհետև տարիներ անց է միայն պարզ դառնում, որ կարևոր արժեք է ստեղծել։ Հիմա որոշել է ավելի համակարգված մոտենալ գործին ու լուսանկարների արխիվ ստեղծել։ Ծրագիրն է Լոռու պրոֆեսիոնալ լուսանկարների ժամանակակից արխիվը։ Մի շատ հասարակ ծրագիր, ընդամենը պետք է նկարել Լոռու բոլոր բնակավայրերը իր հուշարձաններով, իր շենքերով, դրանց ընդհանուր տեսքով և մարդկանցով։ Մարդկանց սովորական առօրյան զուտ որպես ավերագրություն։ Սա է ամբողջ իմաստը։ Իսկ դրա համար Վահեն պատրաստ է օրնի բուն աշխատել, օգտագործելով սեփական ռեսուրսներն ու ամբողջ տեխնիկան, բայց կան անհրաժեշտ սարքավորումներ, ինչպես օրինակ թռչող սարք, դրոն եւ մեծ քանակությամբ էլեկտրոնային կրիչներ, թվային արխիվը ապահով պահելու նպատակով։ Եվ ծրագրի դրույթներից մեկը նաեւ, որ պետք է արխիվը տրվի մարզպետարանին եւ յուրաքանչյուր համայնքին տվյալ համայնքի։ Տրվի մի պայմանով, որ յուրաքանչյուր գիրք գրող Լոռու մարսին յուրաքանչյուր ուսումնասիրություն անող լրագրողներ, ցանկացած մեկը Լոռեցի կարող է գնալ և վերցնել իր գյուղի, ենթադրենք իր շենքի լուսանկարը։ Այսինքն, եթե իմ ծրագիրը ֆինանսավորվի հասարակության կողմից, ինչպես ես պլանավորում եմ, հենց հասարակությունն էլ յուրաքանչյուր պահի կարող է օգտվել դրանից։ Եվ եթե նախկինում լուսանկարիչն այս աշխատանքն արել է ազատ ժամանակ ունենալու դեպքում միայն, ապա այսօր մտադիր է գործին առավել համակարգված մոտենալ, այսինքն ծրագրի համար ֆինանսներ գտնելու դեպքում պատրաստ է թողնել ամեն ինչ ու միայն արխիվով զբաղվել։ Թեպետ հիմա էլ այդ աշխատանքը ոչ մեծ ծավալով, բայց արվում է լուսանկարչի սեփական միջոցների հաշվին։ Վահե Աղամյանը կարծում է, որ պարզապես ժամանակն է քիչ, պետք է ավելի շատ լուսանկարել ու խնդրում է բոլորին միանալ մարզի համար անչափ կարևոր այդ արժեքը ստեղծելու գործին։ Օրինակ այս նկարում Ալավերդու ճոպանուղին գործում է, և նկարում ենք տեսնում ենք նաև այդ ժամանակվա ճոպանուղու տնօրենին և մի ալավերդի բալիկի։ Պետք է ասենք այս լուսանկարի արժեքը, եթե անցնի 50 տարի կամ 100 տարի, այսօր էլ բազմաթիվ ջերմհիշողություններ է առաջացնում այս լուսանկարը։ Հաջորդ կադրում մենք տեսնում ենք նույն ճոպանուղին արդեն չի գործում, օդում դատարկ կախված է։ Եվ հետևի պլանում մենք տեսնում ենք Ալավերդու հայտնի ծուխը, որ այս պահին չկա, դա էլ է պատմություն։ Պատմություն լինելուց բացի արխիվային նյութերը շատ մասնագետների համար են աշխատանքի անհրաժեշտ ու բաղկացուցիչ մաս կազմում։ Ճարտարապետ, պատմական հուշարձանները վերականգնող ճարտարապետների հայկական ասոցիացիայի փոխնախագահ Ստեփան Նալբանդյանի խոսքով, ցանկացած պատմական հուշարձան վերականգնելուց առաջ իրենք մասնագետները պարտադիր ուսումնասիրում են պատմամատենագրական արխիվային նյութերը, որոնց կարևորագույն մասը լուսանկարներն են։ Դե գիտեք, մենք շատ հերինակավոր մարդիկ ենք ունեցել մեր պատմության մեջ, որ մեր պատմական հուշարձանները հասցրել են լուսանկարներով։ Այնպիսի մտավորականներ, մասնագետներ, ինչպիսի հենց Տորոս Թորոմանյանը, եթե դուք Սմբատյանցի Փապլյանի լուսանկարների արխիվը փոթե գործը տեղից գտնել և նայել, կտեսնեք, թե ինչքան գանձեր են մեզ համար թողել, ինչքան գանձեր։ Ասենք, հասարակ բան, Փապազյանցի լուսանկարներում նայում եմ Հովանավանքը, Դղերի վանքը, Սանայինի վանքը, Հախպատի վանքը և այլն, դրանք այնքան կարևոր փաստաթղթեր են, որ մեր գրականողներիս համար գանձեր են, գանձեր, բարի բունի մարդ։
Ճարտարապետի խոսքով չափազանց կարևոր է նաև արխիվների հանրայնացումը, որովհետև եթե դրանք կան ու տարբեր նպատակներով չեն տարածվում եւ չեն ծառայում կոնկրետ գործի համար, հետեւաբար չեն կարող արժեք լինել։ Այն հրաշալի լուսանկարները անում եւ ես մեղյակ եմ իր այդ գործունեության արխիվ ադրելանել լորի դարձի։ Ու ես պատրաստ եմ ամեն ինչով աջակցելու իմ հավաքածուն, այն ինչ որ ես ունեմ։ Եվ պատրաստ եմ օգնելու, այն ինչ որ ես տեղյակ եմ, որտեղ ինչեր կան։ Բայց ես շատ ուրախ կլնեմ, որ իմանամ վստահաբար, որ մտել եմ լորի, գիտեմ ես լորի ու ես արխիվը կա, եւ ինձ ինչ նուտ պետք է օգտվելու համար այդ արխիվում կա։ Շատ կարևոր որ արխիվային փաթաթղթերի համար դիտարկում դա ամենակարևորագույն, ամենակարևորագույն։ Եվ ինչու՞ չէ, այսօր էլ ինչ որ վայրենանում է, հաստատվում է այն ինչ որ կա, վաղը մեզի դրանք շատ պետք է, շատ պետք է, մեզ ասելով մեր սերունդներին և այլ մասնագետներին։ Արխիվային նյութերի օգտագործումը չափազանց կարևոր է նաև լրագրության մեջ, ասում է լրագրող Հրաչյա Պապինյանն ու հավելում, որ լրագրողական իր ողջ գործունեության ընթացքում արխիվային նյութերից միշտ է օգտվել, դրանք նյութերը հարստացնելու յուրօրինակ աղբյուր են, ներկասերն դիդասթյարակության կարևոր միջոց։ Դրանք պատմության այսպես կոչված պատկերավոր հիշողությունն են։ Հատկապես ես մեր տարածաշրջանի պատմությամբ եմ հետաքրքրվում, աշխատում այդ տարբեր նյութերի վրա մեր տարածաշրջանի, գիտեք, մի նոր կարծես աշխարհ է բացահայտում։ Մենք սովոր ենք, չէ՞, մեր շրջապատին ամեն ինչը նայել, մեզ թվում է, թե այդպես էլ հազարավոր տարիներ այդպեսին են եղել, սակայն երբ որ գտնում ես այդ արխիվային նյութերը, հետաքրքրվում ես, տեսնում ես ինչ տեսք են ունեցել, զարգացման դինամիկան, զարգացման ուղղությունները, ինչի ծուր է գնացել, իդեպ կարող են դրանք վատ լինել, կարող են դրանք լավ լինել, այնպես որ դրանք շատ կարևոր են քո հայրենիքն իմանալու, քո քաղաքն իմանալու, ինչու՞ չէ նաև քո շենքն իմանալու։ Հրաչյա Պապինյանը նույնպես լուսանկարների մեծ արխիվ ունի, որն իր գրքերի համար օգտագործելուց հետո հնարավոր է հանձնի Հայաստանի պետական արխիվի պահպանությանը։ Լրագրողն իր մտահոգությունն է հայտնում ընդհանրապես արխիվային նյութերի պահպանության առումով և կարծում, ժամանակն է Հայաստանում պետական մակարդակով ստեղծել այնպիսի մի կազմակերպություն, որը կզբաղվի տարբեր տարածաշրջաններում գործող լուսանկարիչներին մոտիվացնելով, նրանց աշխատանքները համակարգելով ու արխիվ ստեղծելով։ Այդ խնդիրը բաց է Հայաստանի Հանրապետությունում վերջին 30 տարիներին։ Վահեն շատ կարևոր գործ է նախաձեռնել, բայց նրան աջակցել է պետք։ Ես չգիտեմ, գուցե մասնավորները, գուցե չգիտեմ ինչու՞ չէ, պաշտոնյաները, տեղական պաշտոնյաները, մարզային պաշտոնյաները, եթե դեռևս հնարավոր չէ, դա պետական մակարդակով իրականացնել։